font renaître sous leurs doigts. Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Այսօր կրկին անգամ չենք ստացել քննիչի համապատասխան որոշումը Սամվել Կարապետյանի կողմից տեսաուղերձ հրապարակելու վերաբերյալ։ Ի դեպ, գործադիր իշխանության ղեկավարը նշել էր, որ այն պետք է լինի անսահմանափակ։ Իրենից ենք ամեն դեպքում տեղեկանում եւ հաշվի առնենք, որ այսօր երևի թե շաբաթ է եւ ծանրաբեռնվածությունը մեծ չէ, ես մի ավելի լավ առաջարկ ունեմ, իրապես ուժեղ առաջարկ։ Եկեք պարզապես դադարեցրեք Սամվել Կարապետյանի նկատմամբ ապօրինի քաղաքական հետապնդումը։ 9 ամսից ավելի տևող ապօրինի կալանքը։ Դրա լիազորություններն էլ, հնարավորություններն էլ, ամեն ինչն առկա են։ Չէ՞ որ մեզ իսկապես չարությանը, մարդասիրության դեֆիցիտին պետք է վերջ տալ։ Մարդասիրությունն էլ, իրավունքն էլ վստահաբար գերակայելու են։ Կապի մեջ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ։